Կասեք ում եք տեսնում Հայաստանի հաջորդ ղեկավարի պաշտոնում։ Ռոբերտ Քոչարյանին, որտեղ միայն իրան եմ տեսնում երկիր այս փոխի։ Փաշինյանը ամբողջությամբ քանդեց մեր երկիրը։ 90-ականներից էլի քանդած գնացին, Լևոնը գնաց, ինքը եկավ լրիվ թզեց բոլորի գործերը, հիմա էլ մենակ լիդեր իրան եմ տեսնում։ Միմիայն ինքը կարա պատերազմը կանխի, նույնիսկ այդ ադրբեջանցին իրա դեմ գլուխը կախում է։ Իսկ ինձ էլ պետք է տենց ուժեղ, հզոր ղեկավար, որը միմիայն մեզ կհանի այս վիճակից։ Իրավաղ նորմալ է ամեն ինչ։ Ես տեսել եմ իր կառավարման այդ շրջանը ու հիմա էլ եմ տենում համեմատելով, տարբերությունը շատ մեծ է։ Ստաբիլություն էր, մարդիկ գիտեին ապագայի մասին, քայլերն ինչ անեին, մեկը ես։ Իսկ հիմի շատ անորոշ վիճակ է։ Տարիների ընթացքում տեսել ենք այդ մարդու աշխատանքը արածը, ապրել ենք իր կառավարության տարիներին, երբ որ ինքն էր կառավարում երկիրը, գոհ ենք եղել ու հասկացել ենք, որ այս պահին ինքն ա, որ կարա այս երկիրը այս վիճակից հանի։ Հույսերը մենակ իրա հետ ենք կապում։ Հույս ունենք, որ դուրս կբերի ինքը այս ճգնաժամից։ Այս շենքի գլխին, այն վերևի հատվածում սպիտակ, տենում եք։ Էնի ադամանդ ա։ Ադամանդի նկարն ա։ Քոչարյանը որ եկավ, մեր գործարանները լրիվ փակ էր։ Ինքը այդ գործարանը աշխատցրեց, 1500 հոգի էլ ագրանշիկ էր աշխատում։ Ինքը արեց։ Կոնկրետ հենց այս մեր քաղաքի համար։ Բացի դրանից էլ շատ բան արա եղել։ Ես օրինակ ոչ մի բան հիմա չի աշխատում։ Հիմա այս պրոցեսը կարող է մի հատ ցեխ, երկու հատ ցեխ, եսի մի քանի հոգով աշխատել։ Բայց ինքը գործարար մարդկանց էր հրավիրում, հետները պայմանագրեր էր կապում, աշխատցնում էր։ 1500 հոգին էս մեր փոքր քաղաքի համար քիչ չի, այդքան աշխատատեղ կա։ Մենակ ագրանք ա։ Այդքանը մենակ նստած էին հաստոցների վրա, իսկ հլա վերևները ԻՏՌ-ում թե ինչքան աշխատող կար, էդի մենք չենք հաշվում։ Մենակ հաստոցի վրա, որ արտադրանք էր տալի։ Քոչարյանը ընդհանրապես շատ բան արել Հայաստանի համար։ Իմ ակնկալիքս դա է, որ էսի չանցնի։ Որ անցավ, մենք ընկնելու ենք Ղարաբաղ օրը։ Կասեք ինչու եք աջակցում Հայաստան դաշինքին, ինչ սպասում եք։ Հանուն Քոչարյանի։ Ինչ եք հիշում նախագահ Քոչարյանի կառավարման տարիներից։ Ամեն ինչ, որ գործարանն աշխատում էր, ժողովուրդ ապրում էին, կյանքը լավ էր, ուրախ էր, հիմիկվա նման չի։ Էս ինչ է, այ պատերազմ, այ զոհեր, в общем, շատ բան կա ասելու։ Ինքը որ Ղարաբաղից եկել է Արցախից, քանդված կոտրած տաշտակից, դե գիտեք, Լևոն Տեր-Պետրոսյանից հետո ինքը կարողացավ եւ աշխատատեղեր, եւ աշխատավարձեր, եւ թոշակներ, եւ անվտանգություն ամենակարևոր ապահովել մեր երկրի համար։ Եւ դա արեց այն տարիներին։ Հիմա մենք հույսով ենք, հիմա էլ կարա 100%-ով ավելի լավ անի։ Խելոք, գրագետ մարդ ա, ժողովրդական մարդ ա, դրա համար էլ օպտն ունի, ամեն ինչը ունի, դրա համար էլ ուզում ենք, որ ինքն էլ լինի։ Ժամանակին տեսել ենք պարոն Ռոբերտ Քոչարյանի աշխատանքը, ու վստահում ենք։ Փաշինյանին դեմ եմ։ Հայաստանի սահմանները գրավել են, էլի մտել են Հայաստանի տարածք, որ Քոչարյանը կարող է հանել էլի սահմանից։ Խաբում է Փաշինյանը ժողովրդին էլի։ Ես չեմ հավատում Փաշինյանի ասածներին, որ ասում է պատերազմ չի լինի, ես հասկանում եմ, որ պատերազմ կլինի։ Ինչու եք այս քաղաքական Լավ եմ անում։ Լավ եք անում, բայց որ որակական հատկանիշների համար։ Ամեն ինչի համար ինքը տղա է։ Նա խաղաղ պահել է երկիրը։ Նիկոլը եկավ սաղ տարավ։ Իմ տունս տարավ։ Գիտես իմ տունս որտեղ է։ Արդեն հասկացա։ Դե էլ արդեն խոսք չկա։ Եթե մարդ տուն ա սարքում, տուն ա վերցնում են, տանում են, էլ զրույց չկա այնտեղ։ Քոչարյանը։ Ես 35 տարի, 40 տարի գիտեմ 90-ական թվականներից։ Այդ մարդուց ես մեկ սխալ արտահայտություն չեմ տեսել։ Իր ամբողջ կյանքը նվիրված ա եղել բան։ Ես միշտ հպարտ եմ եղել, որ ինքը տենց ազգի նվիրված մարդ է։ Աշխատասիրությունը ինձ համար օրինակելի ա եղել։ գործի նվիրվածությունը, անչափ գործին այնքան տարված էր, ասենք այդ ձևական բաները ոնց որ հիմի ցույց են տալի, ինքը դրան ժամանակ չուներ։ Ես իրան միշտ հավատացել եմ։ Ինձ համար միակ հույսը հիմի ինքն է, որ ոտի կանգնի մեր ժողովուրդը այս վիճակից։ Ընտրել են Փաշինյանին, ինչ որ ճիշտ չի։ Մի րոպե, ասեմ։ 19 թվից, բայց արդեն իմիջիայլոց շատ եմ սիրել Քոչարյանը հենց սկզբից, որ եկել է Հայաստան, ինքը դարձել։ Ես շատ հավանել եմ, սիրել եմ նրա աշխատանքը, նրա գիտելիքները, նրա բազմակողմանի զարգացած լինելը։ Ինքը ուժեղ մարդ է, դրա համար ես իրան միշտ սիրել ու հարգել եմ, բայց թե ինչու ընտրեցի դրան, չգիտեմ։ Ամեն օր ջուր էինք կրում, հաց չէինք գտնում առնեինք, հա, չէինք, տուն էինք գնում, գազ չկար, բույս չկար, այդ մարդը եկավ կամաց, կամաց ամեն ինչ բարեկարգեց։ Այդ եմ հիշում իր աշխատանքը, դա է իր աշխատանքը եղել, որ մեր վիճակը լավացել է, որ կարգավորվեց, ամեն ինչը կամաց-կամաց կարգավորվեց, միանգամից չէ։ Այդ մարդը արեց ամեն ինչ։ Հիմա աջակցում եմ, որովհետև ցանկանում եմ, որ իմ երկրիս վիճակը փոխվի, որ լավանա, որ մեր երկիրը չընկնի ուրիշի ձեռք, թուրքերի ձեռքը չընկնի։ Ուզում եմ, որ անպայման Քոչարյանի մեր երկիրը ոտի կանգնի, դուրս գա այս վիճակից, այս ծանր վիճակից դուրս գա, այ դրա համար եմ աջակցում։ Նույնիսկ գիշերները չեմ կարողանում քնել, վեր եմ կենում, նստում, մտածում եմ, արդյոք այս մարդը կընտրվի թե ոչ։ Մեր ժողովուրդը խելքի կգա թե չէ։